Bakanka da hava sarayı pes kahume. Daniel Sineri serberi den. İçin merak çen kalır. Pogatsun tepi Jean-Jacques Bougouin'e. Bougouin'e çi vazum. Այլ աստիճանի չվազեց, որ հնարավորություն տվեց միջև գնդակին ասավ Կորսանդին Մոհամադ Ռեզան եւ Շիրակը ստացել է հիմա նետման իրավունք Դավիթ Մարիկյան։ Մարիկյանը գնդակը պետք է մտցնի խաղի մեջ։ Մարիկյան ու Բարիկյանը շատ լավ են համագործակցում։ Մարիկյանը փոխանցեց Բարիկյանին, Բարիկյանը նորից փոխանցում է Մարիկյանին։ Փոխանցում Տուգալայի հրապարակ Դրիսան խանգարեց Դավիթ Հակոբյանին։ Նորից փոխանցում շատ վտանգավոր պահ է։ Անդրանիկ Մարիկյան ուղարկում է դարպաս դեպի դարպաս է գոլ։ Գոլտակը հայտնվում է հյուրերի դարպասում, գոլի օրինակ է դառնում Ժան-Ժակ Բուգուինը, դատեղ ունեցավ հանդիպման 39-րդ րոպեին։ Շիրակը առաջ է անցնում հաշվի մեջ 39-րդ րոպեին և գոլի օրինակ է դառնում Ժան-Ժակ Բուգուինը։ 1-0 արջևում են Շիրակի ֆուտբոլիստները վերջապես։ Մեր թիմը ոչնչից գոլ է ստեղծում։ Բարիկյանը գոլի ինտելեկտուալ ոգևորիչ է։ Այո, Ժան-Ժակ Բուգուինը։ Բայց պետք է ասել, որ արդյունավետ փոխանցման հեղինակն է Անդրանիկ Բարիկյանը։ Շատ լավ խաղաց այս դրվագում Բարիկյանը։ Ես գրոյի կազմակերպեցին Բարիկյանն ու Մարիկյանը, իսկ Բուգուինը խփում է գոլ Ռաֆայել Դասիլվայի պաշտպանած դարպասը։ Դա տեղի ունեցավ 39-րդ րոպեին։ 1-0 Շիրակը հաղթում է Էստեղլալին։ Գնդակի մոտ շարունակում են մնալ հյուրերը, կոնկրետ Յակոբ Կարիմին, ուղարկում է ձախ եզրային գոտի Միլլատ Ֆահրեդինի։ Փոխանցում դեպի թիմի ավակը Ալիերեզա Ռամեզանի։ Հիմա արդեն Տուգանային հրապարակ, այստեղ Նիլ Ստամենկովիչը կարողանում է խաթարել մրցակցի փոխանցումը և այնուամենայնիվ Կորսանդին Մոհամադ Ռեզան չի կարողանում գնդակը պահել իր մոտ։ Էլիազյան փոխանցում դեպի մրցակցի կիսադաշտ։ Հետ են ուղարկում գնդակը։ Նորից Շիրակցիներն են, նորից Իրանցիները։ Փոխադարձ սիրալիրություններ դաշտի կենտրոնական հատվածում։ Մեդի Կարիմյան վերջապես գնդակը հայազգի ֆուտբոլիստի մոտ է հայտնվում։ Նուրի Պեջման ուղարկում է հետ դեպի Միլլատ Ֆահրեդինին։ Շիրակցիները խմում են գնդակը։ Մուրադյան, Կարեն Մուրադյան, Դավիթ Հակոբյան, Դավիթ Հակոբյանը կարող է մտնել Տուգալայի հրապարակ, հիանալի է։ Ցավոքի պաշտամից։ Երկու-զրո հաղթում են շիրակի ֆուտբոլիստները։ Ուղղակի երազանց բազմական կոմբինացիա է ձևակերպում շիրակցիները։ Եվ գնդակը երկրորդ անգամ հաղորդվում է Էստեղլալի դարպասում։ Հիանալի խաղացին կեցեն շիրակցիները բազմական հոյակապ կոմբինացիայի որտեղ իշ գլխավոր դերակատարում ունեցավ իհարկե Դավիթ Հակոբյանը։ Դավիթ Հակոբյանն ունեցավ համապատասխան դերակատարում, իսկ գոլը, եթե չեմ սխալվում, խփում է թիմի ավակը Տիգրան Դավթյանը։ 2-0 դա տեղի ունեցավ հանդիպան 58-րդ րոպեին։ Շիրակի կազմի երկրորդ գոլի հեղինակ դարձավ համար 5 Տիգրան Դավթյան, այո, 2-0, 2-0 արջևում են Շիրակի ֆուտբոլիստերը։ Գորը թափի ավակում ուժգի դարվածով գնդակ ուղարկում է Էստեղլալի կիսադաշտ պայքար գնդակի համար։ Գնդակի համար պայքարեց Արամ Մուրադյանը, հանորից նա է պայքարում Դավոյան, Կարեն Մուրադյան։ Շատ հիստ վստահ է խաղում Դավիթ Մարիկյանը, լայնակի փողոցում է կատարում Դավիթ Հակոբյան, հիանալի փողոցում է դիտում Սաջյանը, Սիմար և հիանալի գոլ են դատը հիրոսան հանդիպան 75-րդ րոպեին։ 3-0 արջևում են Շիրակի ֆուտբոլիստները։ Ճախում է Շիրակը երրորդ կտակ ուղարկելով ոգի ֆանտաստիկ խաղաց այս դեպքում աֆրիկացի լիգոները։ Հոյակա Փիանալի հանկարծելի գոլը խփում Տրիսատիարը, Սուպար։ Խաղի կանոնների խախտում, վտանգավոր խաղ։ Տուգանային հարաբարակի աջ եզրում Էստեղլալը ստանում է Տուգանային հարվածի իրավունք։ Վտանգավոր խաղացին Շիրակի ֆուտբոլիստները և 11 մետրանոց, այո, 11 մետրանոց կար, քանի որ իսկապես կոպիտ խաղացին Միլլատ Ֆահրեդինի դեմ և
մրցակիցը ստանում է գոլը հեղինակության գոլը խփելու այդպիսի հնարավորություն։ Հանդիպան ավարտին մնում է 2 րոպե եւ տեսնենք ով է իրացնելու 15 մետրանոց ստուգարային հարվածը։ Տեսնենք քեզ Նորայր Աբրահամյան, Ջազի Աբրահամյան երկխոսությունն ինչպես կավարտվի։ Հարված 3-1 88-րդ րոպեին Շիրակի ֆուտբոլիստները խաղարկում են գնդակը, Գամալյան փոխանցում դեպի կենտրոն, այստեղ Էստեղլանի ֆուտբոլիստերն են։ Երկուտակավոր պահ է, Նորայր Աբրահամյանը տիրում է գնդակին։ Հանդիպան վերջին րոպեներին, ես չգիտեմ, մրցաբար դիշկան է ավելացնելու, Շիրակը հաղթում է 3-1 հաշվով, շատ գեղեցիկ հաղթանակ է տանում Իրանի Թեհրան քաղաքի Էստեղլալ թիմի նկատմամբ։ 3-1 առջևում է Շիրակը եւ Էստեղլալը վերջին ճիգերն է գործադրում գոնե նվազագույնի հասցնելու հաշվի տարբերությունը, դա շատ բարդ խնդիր է, քանի որ հաջող են գործում մեր պաշտպանները։ Նորայր Աբրահամյան չի շտապում, մեր ֆուտբոլիստները բոլորը համարյա տեղափոխվում են մրցակցի կիսադաշտ, Արամ Մուրադյանը այստեղ պայքարում է գնդակի համար, Կարեն Մուրադյան եւ Տուգանայինը պետք է իրացնեն հիմա Էստեղլալի ֆուտբոլիստները։ Կորսենզին Մուհամմադ Ռեզա, նա պետք է գնդակը մցնի խաղի մեջ, բարձրից փոխանցում պայքար գնդակի համար, Շիրակցիները հերացնում են գնդակը։ Թոսունյան, Թոսունյանը շատ բարձրակարգ ֆուտբոլիստ է, ուղղակի հիացրեց, մի քանի դրվագում նա արեց ավելին, քան այսօրվա շատ դրվագներ միասին վերցրած գերազանց ֆուտբոլիստ է։ Ահա նորից Թոսունյան, տեսնենք ինչ է անելու, հանգիստ գնդակին մոտ է պահում, փոխանցում է հետ, Հակոբյան, ֆուտբոլասերների դիտողությունը ճիշտ է, Թոսունյանին պետք է հերացնել գնդակը, ոչ թե փոխանցում կատարել Տուգալայի հրապարակ։ Հիմա մեծ ուժերով գրում է Էստեղլալը, տեսնենք, փոխանցում դեպի կենտրոն, հարված 3-2 եւ ուղղակի հիանալի գոլի հեղինակ է դառնում մրցակցի թիմից Յակուբ Կարինին, դա տեղի ունեցավ 93-րդ րոպեին։